Շուրջ 3.5 տարի առաջ Ջուսը դիմեց մեզ լուրջ խնդիրներով, իհարկե մեր կոլեգայի խորհրդով Ամերիկայում։ Առաջին կոնսուլտացիայից հետո, խորհրդատվությունից հետո բարձվեց, որ ինքը ունի լուրջ օրթոդոնտիայի խնդիրներ, այսինքն ատամնաշարի և կծվածքի խնդիրներ։ Դե միանշանակ ես մեր բժիշկ օրթոդոնտին դոկտոր Հասմիկ Գեղամյանին ասի, որ մեզ մոտ եկել է հայտնի, աստեղ է երկյուն ջուսը և ունի բավականին լուրջ խնդիրներ։ Դե բնականաբար մեր դոկտոր Հասմիկն էլ սկսեց իրան կոնսուլտացիա արել, արվեց ռենտգենի հետազոտումներ, կատեյով, օպիջիներով և այլն և այլն, և բարձվեց, որ ինքը ունի ռետենցված մեկ ատամ, ժանիկը, այսինքն ռետենցված ասելով մեկ ատամ, որ չի աճել։ Կատարվել են ռենտգեն հետազոտություններ, օրթոպանտոմոգրամա, կոմպյուտերային տոմոգրաֆիա և տեղադրվել է բրեկետ համակարգը։ Բացի բրեկետ համակարգից ունեցել ենք նաև սարքեր, որոնք ֆիքսվել են բերանի խորոչում։ Ճիշտ ասած, բավականին ծանր գործ էր, կատարվեց 2 անգամ վիրահատություն լազերի միջոցով, որպեսզի կարողանանք մենք մեր ջուսի ռետենցված ատամը հեռացնենք։ Դրանից հետո համարյա կարող եմ ասել, ամեն ամիս 1 անգամ կամ 2 անգամ ջուսը հաճախում էր մեզ, և մեր դոկտոր Հասմիկը հետևում էր իրան բրեկետներով, ապարատներով, և անգեղծ ասած ինքն էլ համբերատար մեր խորհուրդները կատարում էր։ Բացարձակապես ջուսը չի ունեցել այդ բարդույթը, որ չկրի այն, ինչ որ բժիշկը ասել է։ Ես շատ գոհ եմ, թե իր դիսցիպլինայից, թե հիգենան, որը շատ կարևոր է բրեկետ համակարգով բուժվող մարդկանց համար։ Ուսուցչությամբ կարող եմ ասեմ, որ արդեն մոտ 3 տարի է, որ անցել է, արդեն իր մոտ ամեն ինչ լիարժեք է, ատամնաշարը իրան արդեն նորմալ է։ Ինչպես նշվեց, բուժումը մեզ մոտ տևում է արդեն 3.5 տարի, ավարտել ենք, ունենք բավականին լավ արդյունք, հաշվի առնելով այն, ինչ սկզնական ժամանակ է ջուսի մոտ, ինչ արդյունքով նա դիմել էր և ինչ ունենք այսօր, բավականին մեծ փոփոխություններ է եղել, որը որ գոհացնում է թե ինձ, թե մեր սիրելի ջուսին։ Եվ արդեն մենք կամաց-կամաց մտնում ենք 3-րդ փուլ, և որոշել ենք, որ ջուսի համար սարքենք հոլիվուդյան սմայլ, գեղեցիկ ժպիտ, և սպասում ենք բոլորս, որ այդ փուլը հասնի, այդ ժամանակը կա, և արդեն մենք կարողանանք վերջնական ջուսի ատամնաշարը ցույց տալ բոլորին։ My City Dentist կլինիկայի մասին ինձ խորհուրդ տվեց շատ տաղանդավոր և լավ բժիշկ Ամերիկայից։ Ես եկա այստեղ և դոկտոր Սուրեն Աբրահամին ինձ ասաց, որ պետք է ատամնաշարը և կծվածքը ուղղվի։ Ես ուզում եմ լրիվ ուրիշ բան, այսինքն ուղղակի պլոմբաներով ուղղել ատամները, բայց դե փաստորեն այդպիսի բան իմ ֆանտազիաներում միայն կար։ Դրա համար մենք սկսեցինք աշխատել My City Dentist կլինիկայի շատ պրոֆեսիոնալ օրթոդոնտ բժիշկի հետ, դոկտոր Հասմիկ Գեղամյանի հետ։ Ինձ տեղադրվեց բրեկետներ կերամիկական, և 3.5 տարի մեր միջև կատարվեց շատ լուրջ աշխատանք և սպասողական վիճակի, այսպիսի հիանալի ժպիտը բոլորը ասում եմ, բայց ես ուզում եմ, որ լինի ավելի հոլիվուդյան, ավելի առանց որևէ դեֆեկտի ատամնաշար, և մի քանի ժամանակից հետո ես կունենամ հոլիվուդյան ժպիտ վինիրների շնորհիվ։ Հասավ այն պահ է, որ բոլորս երկար ժամանակ սպասում ենք մեր սիրելի ջուսի համար։ Այսօրվանից մենք ուզում ենք արդեն զբաղվենք իր ատամներով, այսինքն ուզում ենք հոլիվուդյան ժպիտ անենք։ առաջնային պետք է իր լնդերը լազերով մոդելավորում արվի,
դրանից հետո արդեն պատրաստվում ենք, որ բավականին նորագույն սարքավորումներով, օրալեսկաներով, այսինքն ուզում եմ ասեմ, չափ ենք վերցնելու, կատկամի պրոգրամայով իր ատամների դիզայնը որոշվելու է և ատամները պատրաստվելու է և արվելու է ատամների դիզայն ջուսի համար և արդեն քանի օրից հետո կարող ենք տեղադրենք իր ատամները։ Վերջապես ավարտվեց մեր շատ սիրելի ջուսի ատամների հարցեր և խնդիրները և ուզում եմ շնորհակալություն հայտնեմ My City Dentist կլինիկայի ողջ անձնակազմին, անգեղծացած բավականին բարդ գործ էր, մոտ 3.5 տարի մենք չարչարվեցինք մեր ջուսի ատամների համար և այսօր շատ ուրախ եմ, որ մեր սիրելի ջուսը ունի շատ գեղեցիկ ժպիտ և ունի հոլիվուդյան սմայլ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ նաև ջուսին, որ համբերատարորեն գալիս էր և մեր խորհուրդները կատարում էր և ինքը սպասում էր ամեն ինչին և այսօրվա դրությամբ մենք արդեն հասանք բարձր արդյունքին։ Շնորհակալություն և մաղթում եմ բոլորին առողջություն։ Ահա և վերջապես ես ստացա հիանալի հարցյունք և իհարկե հոլիվուդյան ժպիտ, որը ես ուզում էի, դրվեցին վինիրներ լավագույն որակի գերմանական և այժմ ես կարող եմ կարելի ասել գնալ Հոլիվուդ նկարվել, նաև ժպտալ լայն այն ինչ, որ ինձ պետք էր։ իհարկե շատ շնորհակալ եմ My City Dentist ողջ անձնակազմին, որովհետև շատ մեծ պրոֆեսիոնալ մոտեցում տվեցին, թե իհարկե սիրելի բժիշկը դոկտոր Սուրեն Աբրահամի, գլխավոր բժիշկով ամեն ինչ արեց, բարդ աշխատանք տարվեց և տեխնիկներին շատ շնորհակալություն Արտեմին, ով սարքեց այսպես գեղեցիկ վինիրներ ինձ համար հատուկ, իհարկե մենեջեր Զարուհի Եղոյանին և Հասմիկ Գեղամյանին օրտոդոնտին, որ 3.5 տարի այսպիսի մենք դիմացկուն բզում ենք, ուղում ենք իմ ատամները, շատ շնորհակալ եմ իրոք, ուզում ասեմ, ինչ գիտեմ, ամերիկյան լրիվ ճիշտ այսպիսի որակ ստացանք, ինչ համար ես միջև կյանքի վերջ կլնեմ շատ ուրախ և երջանիկ, շատ շնորհակալություն My City Dentist։ Ուհու։ Ձեր ուշադրության այս կլինիկան, բարգևում եմ ժամանակ։